Վերջին զանգը մոտենում է, առաջին ակումբը անդրադարձել է վերջին զանգին, եւ այսպես պատկերացրեք, տեղափոխվենք հայաստանյան ինչ-որ մի ռեստորան, որտեղ ավարտական դասարանը նշում է իրենց վերջին զանգը։ Ես բեմ եմ ուզում հրավիրեմ առաջին ակումբից բոլորին ձեր ծափերի ներքո։ Ահա կզնգա զանգը վերջին, մեր օրն էր այսօր դպրոցում վերջին, ուսուցիչներ դուք մեր թանկագին, էլ չեմ կարող լինել ձեր կողքին։ Մենք կգնանք և հուշ կդառնանք, մեր դպրոցին մենք կարող կմնանք, հուշերն անմոռաց, տեսարքն հանգած, կհեռանանք, կգնանք մենք հուզված։ Մենք կգնանք և հուշ կդառնանք, մեր դպրոցին մենք կարող կմնանք, հուշերն անմոռաց, կզարթնեն հանգած, կհեռանանք, կգնանք մենք հուզված։ Բա, ասում էի չեմ ավարտելու, ընկեր Գալստյան։ Աշոտիկ, ու չես ավարտել, չորրորդ դասարանից դուրս ես մնացել, ուղղակի քեզ հրավիրել ենք մեր միջոցառմանը։ Բա։ Տղա ջան, ինչի՞ չես թրաշվել, վերջին զանգ ա, վերջի վերջո։ Այսօր իմ վերջին զանգը չի, այսօր ինձ պարզապես հրավիրել եք ձեր միջոցառմանը։ Բա։ Լա։ Հոպա։ Նստեք։ Երեխաներ, հիշում եք, չէ, ինչպես պայմանավորվել ենք։ Շատ չենք խմում, ընդամենը մեկ գավաթ գինի։ Այո, ընկեր Գալստյանը ճիշտ է ասում, որովհետև արդեն քննություններն են և մենք պետք է սթափ գլուխով լինենք։ Արա լավ, հեսա որ տեղից ես էլ այդ սթափ գլուխը կջարդեմ, այ տղա։ Յա! Ինչու՞։ Յա! Վերջ, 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 վերջ։ Վերջ, վերջ։ Ինչպես իմ ակադեմիկոս պապիկն էր ասում, ամբողջ կյանքը հերիք չէ սովորելու համար։ Իմ Մաքսայինում ու աշխատող պապին էլ ասել է, որ 5 րոպեն հերիք չի դասամիջոցի համար։ Ընկեր Գալստյան, Ջան։ Իսկ օրինակ շոու ծրագիր լինելու է։ Տեղով շոու ես էլի։ Հեսա երկու բաժակ խմցնենք, կոնցերտ կտաս, դե դավայ։ Ոչ մի խմել, ընկեր Գալստյան, դուք ասեցիք, չէ, որ ոչ մի խմել, չէ, չենք խմել։ Ո՞վ է խմում։ Դու։ Ո՞վ է, էսի Տեսեք։ ջուր ա։ Հոտ քաշեք, տեսեք, ընկեր Գալստյան։ Հա, Ես ձեզ քաշի։ Հաստատ ջուր է, Արմեն։ Արմեն, ջուր է։ Ես այս կյանքում չեմ խմել։ Ստուգում եմ, եթե Պապի գերեզման ջուր է ասում։ Ճիշտ է ասում։ Մաքուր տնական հոնի ջուր է։ Ընկեր Գալստյան, իսկ էս շոուն ո՞վ ա վարելու, հոգնեցի։ Շոուն կվարի Ավետ Բարսեղյանը։ Օպա։ Ավետ, վայ, ոնց որ ինքն է գալիս արդեն։ Դե ծափահարություններով, ծափահարություն դիմավորում ենք Ավետ Բարսեղյանին։ Բարձ, Ավետ, բարձ, Ավետ, բարձ։ Ավետ։ Պարում է արաբուհի, հայացքը դուր պարի, Բարսեղը նազելի, սիրով է սիրելի, անապատի ճակին, հրժում է մեր քամին, պարում է արաբուհի, հայացքը դուր պարի, Բարսեղը նազելի, սիրով է սիրելի։ Բարի երեկո բոլորին, լորին, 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 լորին։ 12 տարի զոռով, շառով, բամբաներկով, գլորին, լորին, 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 լորին։ Ներողություն, բայց դուք Ավետ Բարսեղյանը չեք։ Դուք էլ Օքսի Ավդալյանը չեք, յանի ինչ։ Էշություն։ Բայց հայտարարության մեջ գրված էր Ավետ Բարսեղյան։ Հա, էդի, հա, էդի, բան, էդի հայտարարություն ես եմ տենց գրել։ Որ գրում եմ թամադա ջոշ չեն զանգում, կամ զանգում փչում են։ Որ գրում եմ Ավետ Բարսեղյան, գմփսնում է, էլի, տպում ա, էլի մի րոպե զանգ է գալի, էլի։ Մի րոպե, մի վայրկյան, ես վիզիտկես դնեմ ստե։ Հա։ Ալո։ Բարև ձեզ։ Ում հետ եք խոսում։ Դուք ասեք ում եք զանգել, ես ասեմ ում հետ եք խոսում։ Հենրիխ Մխիթարյանին եք զանգել, շատ լավ։ Հա, ուզում եք գամ ձեր բալիկի հետ նկարվեմ, 2000 դրամ, հա։ Թանգա։ Եթե թանգա կարամ 500 դրամով ասեմ Կիրովականցի Աղաս Մանուկյանը գալացա։ Էլի ձեր համարն եք գրել, իբրև դուք Աղաս Մանուկյանն եք, հա։ Չէ, էդի 500 տալիս եմ, ինքը անում է էդի։ Եա գինն է էդի։ 10%-ն է ինձ փայ էլի տալիս։ Հա, լավ, հեսա կզանգեմ Աղասին կտամ ձեր համարը, հա։ Հա։ Մի հատ հավաքվեք, խնդրում եմ, ասեք, ձեզ ոնց դիմենք, պարոն։ Դե դες շնորհքով խոսա, պարոնս որն է։ Պարոնը։ Լավ, եթե ուզում եք կներկայանամ, ուրեմն ես Թամադա Ջոշն եմ։ Ինչը։ Թամադա Ջոշ։ Ինչ։ Ջոշ։ Հասկացա։ Հաղորդավար է ժամանակին, հասկացա։ Ուրեմն եկեք սկսեք ձեր շոու ծրագիրը, հա, երեկոն սկսեք։ Ես երեկոն չեմ կարող սկսեմ։ Ինչու։ Ես չեմ սկսում երեկոն։ Իսկ ո՞վ է սկսում երեկոն։ Լուսինը։ Նայեք, ասենք պրիմիտիվ բան է, բայց պիտի բացատրեմ, հա, ոնց հասկանամ։ Ասենք պիտի արևը գնա, լուսինը գա, էլի, եւ սա մեր կրթական մակարդակն է։ Եվ սա կոչվում է ուսուցչուհի։ Այսօրվա մեր կրթական ցենզը ապրես։ Վերջի զանգ է։ Այս վերջի զանգը, էս հա վերջի զանգը։ Բայց էս կոնկրետ ինչ վերջի զանգ է։ Ինչպես թե։ Դե օրինակ իմ վերջի զանգը 10 րոպե առաջ էր բանկից։ Զանգի ասում էին ապառիկդ երբ ես մուծելու, բայց չվեկալա։ Հեսա SMS են գրել, նայ։ Հեսա։ Արա այ ֆուֆլո, քեզ արդեն բանկի կառավարիչն է գրում, երբ ես բերում փողերը, այ լավ, է։ Մի հատ իրանց գալասավո էլի բան անեմ։ Արմենակ, Արմենակ։ Կներեք էլի, կտամ ձեր փողերը, ծնկաչոք ներողություն եմ խնդրում։ Մի հատ ծնկից ձենը լսում եք։ Ծնկաչոք ներողություն եմ խնդրում, էլի խնդրում եմ, եթե կարելի է, մի քիչ կներեք, ես կզանգեմ, ես կտամ այդ փողերը, ես կտամ, էլի, ես տեսնացել, ես կտամ այդ փողերը, խնդրում եմ, Մի հատ Թամադա է ժամանակին, հատ վեր կացի, վեր կացի։ Լավ, էլի մի 10 րոպե քնեմ։ Առաջի ժամը ֆիզկուլտ է, առաջի ժամը Դու արդեն ինձ մի ջղայնացրու, Ախպեր, նայեք, մի ջղայնացրու։ Ականջովս ձեռն եմ բռնել։ Ջարդեմ ձեռը, հապ։ Ապրես։ Լավ, սկսենք եք, լավ, նստեք, լավ, չենք էշնում, վсё, չենք եզդնում, վсё, նստի, նստի, տիսի։ Նստեք, նստեք, հա։ Նստի։ Բարի երեկո, բոլորին, լորին, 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 լորին։ Սիրելի աշակերտներին, լորին, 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 լորին։ Ողջունում ենք բոլորիդ։ Այսօր դպրոցը ավարտողներին, հուզվող աղջիկներին, ծտի բուն պրիչոսկով դասատուներին, էն պզուկոտ աղջիկներին, որ մորը խնդրել են էդ օրը քսվսնի, որ պզուկները փակի։ Էն աղջիկներին, որ մերը ինչքան էլ քսվցրել ա, մեկը այսեն երևում ա պզուկը։ Կես բաժակ գինի խմած ոտերը տակից փախածներին, առաջին անգամ կաբլուկ հագած դինոզավրի պես քայլող աղջիկներին, դասանի երեխեքով շուշուտ կհավաքվենք խոստացողներին, բայց վաղվանից իրար ցրողներին, խմեք անուշ, ուտեք անուշ, դպրոցը ավարտեց ևս 20 ապուշ։ Ձեր ծափահարությունները։ Օպա։ Հավաքվեք, հավաքվեք։ Հարցը Հա։ Հա։ Թամադա է ժամանակին։ Դուք երգ, երաժշտություն, երգիչ չունեք։ Երգիչ։ Ես ասում եմ միշտ եմ մոռացել։ Ինձ թվում էր հարթուկն եմ միացրած մոռացել։ Բայց որ սենց ասի հիշեցի որ երգիչին եմ մոռացած։ Մոռացել։ Հնարավոր է։ Դիմավորեք Երգիչ, երգ։ Մորքուրիս տղեկից ամենասիրածս քեռու տղեն։ Բենդո, արի։ Ես չկամ։ Բարի օր ձեզ, ախպեր։ Ախպեր, հարթուկը միացրած էիր թողել։ Այս տնից բերել ես, արա։ Հա, ախպեր։ Բա անջատի։ Չէ, դու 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 անջատի։ Լավ, արա, մի ռոմանտիկացիա, անջատի, արա։ Անջատի։ Հա։ Անջատեցի, Լավ, ախպեր։ Բենդո, լսի ուրեմն, հեսա։ Ախպեր, բա հիմի ես ուր դնեմ։ Կարող է դնեմ են մեր ախպոր դեմքին, ոնց որ ճմռթած ա։ Չէ, դիստե։ Դիստե։ Լավ, դնեմ Հա։ իստե։ Առիթ կա։ Բա էս ինչ առիթ ա, ախպեր, էս դպրոցականների հարսնիք, հա։ Ապուշ, հեսա, վերջի զանգ ա էսի։ Վերջի զանգ։ Հա, որ ասում են վերջի զանգ սրա հետ է։ Հա, естественно։ Հա, դե ուրեմն էդ ախպեր, ճիշտ էլ արել եմ։ Չարժեր սրա համար 12 տարի սովորել։ Հա, բա բանը։ Հա, ինչ է, Մի կտոր հաց ա, էլի։ Նստած եմ, էլի, ով չի կարող նստի։ Լավ, լրջացի, Բենդո, գործ կա։ Դու պիտի երգ երգես այսօր։ Ինչ երգ եմ, ինչ։ Հա, բայց մինչև երգեր ես մի երկու բան իրանցից ճշտեմ, մանրամասներ իմանամ այս դասանից, որ հասկանամ вообще ինչ մուդի մեջ ես էլի լինելու։ Ախպեր, բայց ես մուդությունից վախում եմ։ Է, մի էլի է, պշացի, պշացի, Չես ես այդ բառը։ Լավ, մի հատ, հեյ, տուպոյն էй ավակացու։ Հա, ջան։ Ա, վրազ ախպերը ջոգում ա։ Ա, էդ ինչ է, էդ ինչ է, աղը օդ ես լցում, հա, էդ ինչ է։ Լավ, Շուտ։ Տիկին Լվիցա։ Ընկեր Գալստյան։ Թամադա Ձոշա իմ անունը, տես չի։ Կարելի է ճշտել ձեր դասարանի աշակերտներից ով որտեղ է ընդունվելու, Այո, որպեսզի մանրամասն լինի, հա։ Իհարկե, հա։ իհարկե։ Այդ խի արմունկը բռնե։ Ինքը ուզում է ձեր հարցի պատասխանի։ Հա, պատասխանի արմունկը խի է բռնում։ Հա, շուտ պատասխանի։ Որտեղ ես ընդունվելու։ Ես դիմելու եմ գյուղինստիտուտ։ Որ գյուղինստիտուտը։ Երևանի։ Ապուշ ա էսի։ Երևանը քաղաք ա, ապուշ, ինչ գյուղինստիտուտ։ Ասա Երևանի գյուղինստիտուտ, Երևանինը քաղաքի ինստիտուտ, այ ապուշ։ Ինչ բաժին։ Իրավաբանական։ Գյուղինստիտուտի իրավաբանական։ Ինչ ես անելու։ Կարտոշկի իրավունքներն ես պաշտպանել, հա։ Ապուշ ա էսի։ Թե կովիդ են ոտնձգությունները։ Ինչ արա, ոչխար ես դատելու։ Լավ, հələ ուրիշ ճշտենք։ Խնդրում եմ, հանգստացի պապիկին բարևի, շնորհակալություն հայտնի PlayStation-ի համար, լավ։ Ընկեր Տիգրիցա։ Այո։ Բան։ Կարելի է աղջկան էլ հարցնել։ Իհարկե, իհարկե։ Դուք որտեղ եք ընդունվելու։ Թատերական։ Թատերական, լավն է։ Իսկ ինչ բաժին։ Դերասանական։ Դերասան, դերասան, լավն է։ Դերասանական լավ, սիրում եմ դերասան, որ դերասան, որ բայց ես բան հասա իզվինի, լավն է, լավն է, լավն է, լավ։ Հոպա։ Սա ինչ դու ես մտածում, լավ, լավն է, լավն է էդի։ Այո, դերասան։ Դերասան եք դար։ Որ խնդրեմ մի հատ բան կխաղաս իմ համար։ Օրինակի ինչ։ Մի հատ սևազգեստ կանայքը կխաղաս, չեմ տեսել։ Չէ, չեմ կարա։ Խի չես կարա, ասենք, իմ ամենասիրած կինոն ուղղակի չեմ տեսել։ Իմ ամենասիրած ռեժիսորն է, էլի Գոռ Կիրակոսյանը, մի հատ իրա կինոները, շատ իրա կինոների մեջ մի հատ նենց հետաքրքիր, գիտեք ինչ, մի հատ նենց հետաքրքիր, սենց նուրբ, մի հատ սենց հետաքրքիր դագաղ կա սա կինոները։ Լավ, նստեց, լավ, իսկ ուր, Ալլա Բայսինա Պուգաչովա։ Էլ ում կարանք հարցնենք։ Դու։ Ա, տուպոյ։ Ես որոշել եմ Ամերիկան ընդունվեմ։ Ամերիկյան։ Հա։ Ա։ Բայց ծանոթ ունես։ Եթե չունես, ես ծանոթ ունեմ, Մեքսիկայով ընդունացնում է։ Բայց պիտի լողալ իմանաս, ախպեր։ Չգիտես։ Չէ լավ դե դե ախպեր։ Բա Արա դե։ Բա դու ինչ ես ուզում։ Ես։ Հա։ Երկու հատ բուրգեր, մի հատ կոլա, ընկեր։ Ապրես, այ դու դզի։ Արա, արա եսի, այ եսի իմ սրտով էր։ Այ դու երևում է որ ուտելիքների հետ կապ ունես, էլ ուզում ես սովաշ ես։ Նայում եմ աչքերիդ մեջ, ինձ եմ տենում։ Էս ինչ պզուկ է, հələ սպասեք։ Մերթ քեզ բան հարցնեմ, էլի, ախպեր։ Առանձին այստեղ, հա։ Ասա։ Ախպեր։ Հա։ Այս վերջի զանգերի վախ։ Հա։ Դու ջոգես չէ, ես դե ով եմ։ Ով ես։ Կասեմ հետո։ Ասա։ Այս վերջի զանգերի վախ։ Հա։ Այս վերջի զանգերի վախ։ Հա։ Վերջում որ վերջնի բզում են իրար։ Հա։ Երբ բզենք իրար բա։ Ես ու դու ախպեր։ Չէ, ես սրանց։ Հա, դի վերջում ախպեր։ Հա։ Բզելը վերջում։ Կասես դու ինձ Ես քեզ կասեմ երբ։ Դե էստեմ, դու ինձ կասես։ Հա, հա։ Դե ադուշի քու համար ուրեմն։ Իմ համար ախպեր, Հա, ջան ջան ախպեր։ Անուշ ախպեր։ Ասանք դժվար թվում, ասանք տուպոյ են, ես հասկացա։ Ոչ, ոչ, խնդրում եմ, մի վիրավորեք, մի վիրավորեք իմ աշակերտներին, նրանք բոլորը 4 տարի անհատական պարապել են իմ մոտ հայոց լեզու, մաթեմատիկա եւ անգլերեն։ Նրանք անպայման կընդունվեն համալսարան։ Երեքն է ձեր մոտ։ Այո, անհատական պարապմունքներ։ Անհատական պարապմունքը հետ ո՞րն է, որ փող ես տալիս, անհարմար ժամեր երթում ես դասատուի տուն էդ էդ, հա։ Այն որ իրիկունը 7-ի կողմեր երթում ես իրան առաջ անգամ սպարտիվկով ես տենում էդ էդ, հա։ Այն որ մարդը պլեչիկով մայկով սենց անցնում է, պրոստը էդ էդ, էդ, հա, էշություն է էդ եղբայր, ես դրա մեջ չկամ։ Ավելի լավ է կենացին, էլի ասեմ, եթե կարելի է։ Կենացը, հա։ Պատրաստ եք։ Հա։ Հա, կենաց, կենաց։ Այսօր կհնչի ձեր վերջին զանգը։ 12 տարի ոչ մի բան չի մտել ձեր գանգը։ Հələ նայեք ոնց է էշի պես նայում են սառոշկով շլանգը։ Հələ չի զգում կյանքում սոված մնալու վտանգը։ Մոռացեք, որ այսքան տարի գրել եք մի մատ խորքից, այսօր բոլորդ հետ տվեք իրեք մատ խորքից, բարով խմեք, անուշ խմեք, իրար հերձեք հենց այսօր։ Հա։ Հա։ Ես մի քիչ լարված եմ, երևի նկատվում է։ Մի քիչ լարված ես ու կեղտոտ, ասա։ Հա, ընկեր, սա մոտ կատակում է։ Հա, երևա շատ մոտ է։ Ես մի հատ դասարանից մի հատ աղջկա եմ սիրում։ Հա։ Ուզում եմ իրան առաջարկություն անեմ։ Դե, ճապուշ ես դասարանի աղջկա ոնց կարելի առաջարկություն անել, դե հավայի մոմենտ ա գնա։ Լուրջ, ես իրան 12 տարի է սիրում եմ Հա, արդեն։ 12 տարի սիրում ես, որտեվ ես 4-ին ես տեսել 12 տարի արա։ Հելն ես դուս, որ տենաս 5-րդ աղջիկ կա, չոքերդ կթուլն աղբեր, հավայի մոմենտ ա դիրա դրա։ Դե լավ, ուրեմն բան կանենք, մեր դասարանի աղջիկների մասին որ լավ կենաց։ Դասարանի աղջիկների մասին կենաց, հա, հարց չկա։ Դասարանի աղջիկների կենաց, եթե կարելի է աղջիկները ոտքի։ Աղջիկները ոտքի։ Եզերը նստեն։ Բեմում են ավարտական աղջիկները։ Կապած են գեղեցիկ նրանց պոչիկները։ Յուրահատուկ են այսօր գեղեցկացել, մեզ բոլորիս իրենցով հիացրել։ Առավոտյան նրանց մեջ ինչ-որ բան նկատեցի։ Ինչ է փոխվել ձեր վրա հարցրեցի։ Պատասխան այդպես էլ չլսեցի։ Բայց երբ ձեր դեմքին ընկան արևի շողերը, հասկացա, որ թրաշել եք ձեր բեղերը։ Բարով թրաշեք, բարով փրթեք։ Ադիկալոնը այսպես անեք, վրեն դնեք, զիլոնգեք։ Եվ եթե կարելի է հատուկ դասանի աղջիկների համար բենդո, թրաշված աղջիկների համար երգը գնաց։ Թաքցնել բեղերը չի օգնում ոչ մի միջոց։ Ունքերը աճան արագ ինչպես դասամիջոց։ Եվ դու, և ես, մենք բոլորով տալիս ենք հրաժեշտ աղբա մազերին։ Եվ ասում մնաք բարով։ Այսօր կթերաշես ու դեմքդ կբացես, տարբերությունը կզգան չկասկածես, բեղերը որ բուսնում են դպրոցում։ Ամենասևն են։ Այսօր ունքերդ կհանես, կզարմանաս, մեկի տեղը երկուսը կստանաս, գիրեցի նկարում լավը դուրս գալու, շանս է քո վերջին։ Ջան, ջան, հրաշքներդ անուշ։ Լավ է։ Հա, Ընկեր։ հա, հա։ Քեզի մի հատ բան հարցնեմ։ Բենդո էլի, առանձին ախպեր։ բան ենք խոսում։ Հա որ առանձին բան ենք խոսում, բա էսի խի ա լսում։ Էս ով ա որ պտի լսի։ Հա, ճիշտ ես ասում։ Այ գնանք, հա, ճիշտ ես ասում։ Ընկեր, ես էի քո հետ խոսում, արի, Հա, ինքն է իմ հետ խոսում, այ ապուշ։ Հա, ինքն է խոսում, ես ով եմ որ գամ լսեմ, ախպեր։ Հա։ Հա։ Ընկերս, մերսի, ախպեր։ Ասա, ախպեր։ Ախպեր։ Հա։ Բայց Հա։ Բայց բզելու պահը ե՞րբ ա, ընկեր։ Ինչ բզել։ Երբ որ պիտի բզենք իրար։ Ես ու դու, ախպեր։ Չէ, ես սրանց։ Դու սրանց։ Հա։ Հələ շուտ, ախպեր, դի վերջում։ Արա կասես էլի, ընկեր։ Կասեմ ես։ Կասես։ Հա, ախպեր։ Ուր է իմ բաժակը։ Հա։ Էսի քո համար ուրեմն, ախպեր։ Արա էլի, էլի խմում ես իմ համար, արա, բայց դու շատ ես հարբում այսօր, հա, իմ համար։ Քո համար։ Չէ։ Այն շատ։ Ջան։ Սրանց Արունը արդեն եռում է, էլի։ Մեկ ասեցի։ Որ Արունները եռում է, ախպեր, կարող է մի հատ պելմենի գցենք ուտենք իրար հետ։ Չէ, այդ առումով չէ։ Յանի եռում է, ախպեր, ջայլական բան են ուզում մի հատ։ Ջայլական, ջայլական երգ ես, ջայլական, ջայլական երգ ուզում եք, հա? Դե ջայլական կենացով ես ասում եմ դուք կպնում ես, գնաց, դե բռնվեք ջայլական։ Դասղեկը բացել է կասը, որանի ձեր վերջին դասը։ Ամեն մեկդ լցեք ձեր թասը, ձեր համար երգում ա ֆեյք վնասը, մտի, գնա։ Ձեռքերը բարձր, եթե գիտեք ճիշտ պատասխանը։ Տվեցին զանգ, հելա բուֆետ, բուֆետ։ Տվեցին զանգ, արա բուկի, բուկի։ Պոլիպրես լցնում եմ ապե բուկի փորես, քաները խմեցի բխկացի ցելի դասը։ Տվեցին զանգ, հելա բուֆետ, բուֆետ։ Տվեցին զանգ, արա բուկի, բուկի։ Պոլիպրես լցնում եմ ապե բուկի փորես, քաները խմեցի բխկացի ցելի դասը։ Ծուխը տվեցի, փչեցի գոլոշի, վերջում դրեցի արաքում մատյանի։ Ապուշի։ Բրավո! Բրավո! Վերջ, վերջ, Ալբերտ, Աշոտ, հանգիստ։ Դպրոց արա, ինչ ծուխ արա։ Արա, ճիշտ ես ասում, մեա կուլպա։ Էսի խմել այսօր սաղորը։ Վատ ես դու արա, կշրջում միշտ տանս էլ տաղա։ Հա։ Կտանեմ ուսուցչանուց ծառև հետ կպեմ։ Արա, այդ գյուտելիքների տասը կջարդեմ, կոպեկները կթափի գետի կգնես կհավաք ես այդ տաղա։ Լսի քեզ ինչ եմ ասում, արա։ Աշոտ, Ալբերտ, Ամեն Տիկին Լվիցա։ Մի րոպե, ես կհանգստացնեմ։ Վերջ։ Ադմինիստրացիա։ Սպասեք, ախպեր, ծրագիր կա, ախպեր։ Ինչ ես ուզում արա։ Բզեմ, ախպեր։ Ախպեր, բզել, ախպեր, բեսատ ես բզել ես։ Հա, ախպեր։ Բենդո, սրանք ծրագրին չեն սպասում, բզելը, դավայ, գնաց։ Բենդո։ Այս բակամոլ հայրին, արի սուլը։ Գոգաստել։ Էսա կգա, ախպեր։ Բզում եմ, ախպեր։ Ախպեր, բզում եմ, հարցը արիստել է, ընկեր։ Էյան գնա, ախպեր։ Ջոշյան էյան գնա, ընկեր։ Սա խմել են, կորցրել են, լավ գժված են հիմա։ Անցյալ հիշեն, իրար պշտեն, էլ ինչ անեն հիմա։ Ժամանակն է։ Ժամանակն է բզելու, քեֆում է օդում պրծնելու, ժամանակն է տշելու, իրար բերան ջարդելու։ Լավ, վեր, վեր։ Շնորհակալություն բոլորին։ Ալբերտ։ Շնորհավոր բոլորի վերջին զանգը։ Դուք դիտում էիք առաջին ակումբը, աշխարհի ամենաուրախ խումբը։ Մերսի շատ։ Տեսյուն։